Բարի երեկո, այսօր մենք մշուշապատ մուշկապատում ենք։ Ասում են գյուղը այսպես անպամած հաճախ է լինում, դրա համար էլ կոչվում է մուշկապատ։ Իդեպ սա գյուղի անվան ծագման մեկ վարկածն է, այլ տարբերակներ էլ կան։ Ուրեմն գնում ենք գյուղ պարզաբանելու, ինչու է գյուղ կոչվում մուշկապատ, ինչ պատմություն ունի և այսօր ինչպես են ապրում մուշկապատցիները։ Անկախ բոլոր վարկածներից հակված եմ ընդունել մուշկապատի հենց մշուշապատ լինելու տարբերակը, որովհետև գյուղն այսօր մեր առջև բացվեց հենց այդպես ու ճանաչեցի հենց այդպիսին։ Գյուղի անունը ստուգաբանվում ու մեկնաբանվում է երեք ձևով. Մեջքապատ, մշուշապատ, մեջքապատ, որ չորս կողմը ժայռերով է պատված, մեջքը պատած, և մշուշապատ, քանի որ գտնվում է ծովի մակերևույթից 1000 մետր բարձրության վրա, տարվա մեծ մասը մշուշով է լինում պատած, մշուշապատ, բայց հետագայում ավելացել է նաև երրորդ վարկածը, մուշկ ծաղկի անունից, հնարավոր է գյուղի տարածքում այդ ծաղկից շատ է եղել, մեր բարբարով, որ մշահամուկ ենք ասում, թեյի մեջ օգտագործում, թեյի հետ օգտագործում ենք, հիմա էլ կա գյուղի տարածքում, բայց քիչ է այդ ծաղիկը։ Գյուղացիները հավաքում են այդ ծաղիկներից, թեյ պատրաստում են, այսօր կարող են գյուղում հանդիպել։ Ոչ, բայց գյուղացիները համարյա չէ, թեյ համար օգտագործում են ուրցը։ Մուշկապատի ոչ միայն անվան ծագման պատմությունն է հետաքրքիր, այլ նաև գյուղի պատմությունը, ավանդույթները։ Գյուղը շատ հին է, մոտորապես 7-րդ ու 8-րդ դարում։ Գյուղը նախկինում եղել է դեպի ներկայիս տեղադիրքի դեպի հյուսիս ընկած տարածքում, բայց մոտորապես 7-ից 8-րդ դարերում տեղափոխվել և բնակություն են հաստատել ներկայիս տեղադիրքում 7-ից 8-րդ դարերում։ Առաջին հայացքից ոչ այնքան հին թվացող եկեղեցին պարզվում է բավականին հին պատմություն ունի։ Կառուցվել է գրեթե գյուղի ստեղծման զուգընթաց։ Սկզբից եղել է գյուղը, հետո եկեղեցին։ Եթե գյուղը ըստ Մակար Բարխուդարյանցի, ըստ Սարգիս Ջալալյանցի, գյուղը եկեղեցին շատ հին է, ըստ Բագրատ Թուրբաբյանը նշում է, որ շատ հին է, մոտորապես 13-րդ դար։ Բայց իմ ուսումնասիրություններով, արխիվներից, տարբեր աղբյուրներից, ես եկել եմ այն եզրակացության, որ եկեղեցին հիմնվել է 7-ից 8-րդ դարերում, սկզբից եղել է 7, ոչ թե եկեղեցին, այլ մատուռը 7-ից 8-րդ դարում Վարդան Զորավարի հիշատակին, ապա ինչպես Սարգիս Ջալալյանցն է նշում, մատուռի կողքին կառուցվել է եկեղեցին 13-րդ դարում, բայց հնարավոր է անգամ մի քիչ շուտ, 12-11, բայց հաստատ 13-րդ մատուռը 7-ից 8-րդ դարում, եկեղեցին 13-րդ դարում։ Ուսումնասիրություններ, որ կատարել եմ պատմական աղբյուրներից, նախկին հրատարակություններ, որ ցավոք հիմա գրադարաններում չկան, նշում է Սուրբ Հովհաննես եկեղեցի, բայց եկեղեցին փլվել է մասամբ ու Մելիք Եգանի կողմից 17-րդ դարում հիմնովին վերանորոգվել է և ներկայիս տեսքը, ներկայիս շենքը դա 17-րդ դարի շինություն է, բազիլիկ եկեղեցի։ Մշուշում թաթախված գյուղում արի ու տես Երուսաղեմն ակտիվ է, գյուղամեջը մարդաշատ։ Ես Սովերան Հնդուշկա եմ պահում, հելային դղարոտում։ Իսկ դուք հետևում եք, որ հեռուն չգնան։ Հա, ասեքյունում եմ լավախում կորչին։ Գանք ձեզ հետ։ Հա, եկեղեցին էլ են անդար, թե միր եկ։ Գյուղացին ամեն ինչ էլ պահում է, կողոզ, հավեր, դեցի, բանով անասուն են վերացվալ աղմարյան մեր գյուղում, որդի տեխնիկայի դարա։
Բայց կարծում եմ առհասարակ ձեր գյուղամիջյան ճանապարհների պայմաններում ձին ամենալավ տրանսպորտի միջոցն է։ Չէ, դե թեկուզ հարմար, բայց սպանջան 3-4 ձիա։ Զարգացած է խոշորը, շրջանում ամենաշատը մեր համայնքում է խոշորանասունները, որտեվ ազատ պահված կա, ոչ թե մուսուրային անասնապ պահ չկա, բաց հնգթողում մինը լիրիկ ուրունքի համար, եթե կյամ չեն հասկանալ է գայլինն է, կոնոչի։ Ոյդ կան հանգիստ եք հասում դրա մասին։ Դե ինքան, հա, որինակ շատ պահողները կան, 20-ից ավել 5 հատ, 5 մարդ պահում են, մարդ կա 67 հատ ունի։ Շատերն են ըստ երևույթին, հա, գյուղում հնդկահապահում։ Պահողները կան, հա, պահողները կան, այս տարի հատիկը շատ ընրալ, հացահատիկը մարդի, անցյալ տարի, ընդհանրապես 2-3 տարի լավ է, դա կապված է վեր նոր սերմերին ներմուծում Ռուսաստանից, հետո հողի տեխնոլոգիան յուրացնում են, լավ է մշակում, ու 20-ից առաջ 15-ից 25 վերցրալն հեկտարից այդքան ցետներ, ասալոն նորմալ է, իսկ հիմա 30-35-40 դա է նորմալ, հա, բայց ինչ բարձր պիտի վերցնես, ներդնես, ֆինանսս ներդնում, պիտի տեխնոլոգիա մշակվես, նորմալ անես, լավ սերմը ներմուծես, որպեսզի արդբերք, հա, արդբերք վերցնես, աշխատող մարդիկ են շատը, անասուններ շատ են, կարտոշկան է մեր գյուղում զարգացած, հետո թիողին, փայտի գործ շատ են անում։ Իսկ այգեգործությունը զարգացած է գյուղում։ Խաղ եղալ է, հիմա էլ կա, ֆիլոքսերիան այդ հիվանդությունը տա ընկնում է, էլի պիտի պատվաստած տնկիներս, տնկիս երկարակեցնի, բայց կա, հա, տնամերձ այգիներ, խնձոր, տանձ, ընկույզ, տենց բաներ շատ կա, հիմնականում կարտոֆիլն է, կարտոֆիլին զարկընտան։ Շուկահանում եք։ Հա, արտահանում են հարևան գյուղներ, փոխանակում, փողով, որտեղ տեղական կարտոֆիլը ավելի լավ է, էկոլոգիկի մաքուր է։ Մինչ իմ զրուցակցի կողմից հիշատակված վայրը հասնելը, ինչ ասես, որ չտեսանք, ում ասես, որ չհանդիպեցինք։ Այս դպրոց տանող, գերեզմանատուն տանող ճանապարհն է։ Այս գյուղամիջյան ճանապարհները մենք շաբաթօրյակի կարգով բարեկարգում ենք, բայց հնարավոր չէ, ինչպես տեսել եք, 5-ից 5.5 կիլոմետր, ֆինանս չկա, գյուղապետարանում այդպիսի ֆոնդը չի լինում, հետո մենք էլ մեր տեխնիկաներով վարելիք ընտանում, տալիս մենակ այս գյուղամիջյան ճանապարհների համար, բայց եթե տան էլի կօգնենք ընդդեղ, ասում են մեր ծրագրի մեջ է, դե տեսնենք, այնա կրտկրտում են հնկահավերը։ Հիմա հուսանք ձերն են արդեն հասել ենք։ Վերջի վերջո եկանք, հասանք ձեր հնդկահավերի, գտանք ձեր հնդկահավերը։ Վաճառում եք, շուկահանում եք։ Անջախ Հազիմըս, աղջիկս Փեսաս, Ստեփանակերտում են, այսօր քինում ենք։ Պիտի անպայման հնդկահավ տանեք, հա։ Հնդկահավա եղածից, չեղածից, տնական հինգի դա մեր այգուս մրգերն է։ Բայց գյուղում վաճառում են։ Վաճառողներ շատ կան, հա, ընդհանրապես նոր տարվա վրա։ Դե չխանգարենք ձեզ, մենք շարունակենք շրջել, այ ինչ խորտ կտաք, հետո ուր գնանք։ Դին են գյուղապետարանը մոտը կլակ, գյուղապետել է անդղա, են տղաններն էլ ընդադամյան թեմիրելավ բանաստեղծություններ արտասանում, Սևակից, Բանից, Շիրազից։ Հենց այդ հերթականությամբ էլ շարունակեցինք նկարահանումները նորից գյուղամեջ վերադառնալով, իսկ այստեղ մեզ իսկական գրական գեղարվեստական ցերեկույթ էր սպասվում։ Սևակը Չարենսը դրանից կարող միջև այլորը շախս ասիմ, եկ սուրեյա։ Ուրեմն ես մեր ես հիրավորական չէր, ես պարուս Սևական կարդալ եմ, ասմա վարդապետով չէ գետի, էլ ուր մնաս դու չի մանաս, որ հարսնահորդանիս պետի դուրս գան սրանք ուրախ խնդուն, ճամփանքն են դեպի ժամտուն, ոմանք արդեն ետև առաջուտ գծելով, ոմանք կանաս կրնակներին պակշատորին աշգծելով, պետի գնան գյուղի ժամտուն, լսեն փոշոտ մաշված խոսքեր գարափարի, հասկանալով իմաստոլոգ երկու բարի, տերես որդյակ, հազար անգամ տեսած միցես,
Սուրբ հեթեպետ, բայց վարդապետ, նույնքան ծանոթուտ աղտգալի վարվող մոմերով խանգիսուղ, որոնց հոտից հաշախ կարձես մարդուքի տեղոտ գալիս, ուղթ պահանջող երդում կնքող այետարան, որ մակաղաթ իր շուրթերն է իրար դալիս, բախտավորին օրդնանք դարնում, իսկ դժբախտին սմահ դարան։ Շարունակում եք կարդալ այսօր։ Հա։ Ինչ եք կարդում։ Շարեն Սևակ-Վան Տերյան, Արարատ Ավյազյան, Արաքսայ Սափին, կոլխոզական կոլխոզի կյանքի սահոսում, ունեք դիտողերը ինձ հետաքրքրալի շատ։ Գյուղական աշխատանքները չեն խանգարում, որ նստեք ձեր ուզածի չափ կարդալ։ Եթե ընդհանրապես իմ մակարդակով ես ռոպեիս ասիմ, ես ցանկալի այն ձեր տեղ իրեն կարդիմ, դա գյուղացին կյանքը նրանք իշկապոն է, օրինակ իմ կոչոնը։ Պահում, իհարկե, հա, անասուն էին պահում։ Ժամանակ այն ուզեք կարդալ։ Հա, եթե ցանկալի այն ձեր տեղ սիրում եք դենը, ժամանակը չարում, նախ, եթե ուզիմ, ժամանակ չկա։ Իսկ քեր կան, որ ուզած ժամանակ վերցնեք ու կարդաք գյուղում։ Կա, հատե մեր հարակից շատ մոտ է գրադարանը, ես օգտվում նոնա, ես շատ էլ կարդալում եմ։ Չոգի մայ էլ օգտվում այք գրադարանը։ Լավ, ներկայումս էլ հա։ Իսկ գիտեք ամեն եկողի համար է Թեմուր Դադամյանը իր սիրելի ստեղծագործություններով կիսվում։ Մին սեղանարում ինձ օրինակ առաջարկում են ասում, Թեմուր երկաս արտահայտվի, արտահայտում տեղ մեջբերում անում, եթե մին հարցնում ասում, Թեմուր, լավ լի պատմեթանք, օրինակ ես չարենց ինչ ասալ, տը պատմում, բայց ընդի երկե չէ։ Ամեն մեկը յուրովի սիրով ջերմությամբ ու հետաքրքրությամբ է ընդունում հյուրին իր պապական գյուղում։ Մուշկապատը հայտնի գրող և պատմաբան Բագրատ Ուլուբաբյանի ծննդավայրն է, այստեղը պարտությամբ են պատմում այդ մասին։ Դպրոցը Բագրատ Ուլուբաբյանի անունով անվանվեց, եթե չեմ սխալվում, 95 թվականին, ու Բագրատ Ուլուբաբյանի մասին բոլորը գիտեն, պատմաբան, համագյուղացի։ Գյուղի դպրոցը հին պատմություն ունի, դեռ վաղ ժամանակաշրջանից, 40-ամյա, 7-ամյա, ու շենքը, տիպային շենքը շահագործ մնահազնվել 1981 թվականին։ Դպրոցում մասնագետների կարիք չունենք, կոլեկտիվը հիմնականում երիտասարդ է, աշակերտների քանակը միջև 5-6 տարի առաջ 70-ից 80-ի սահմաններում էր տատանվում, իսկ այսօր մեզ ունենք 48 աշակերտ ընդամենը, ցավոք սրտի։ Շենքային պայմանները բավարարում են, այո, պահանջ այնպիսին է, որ ուրեմն ուսումը կազմակերպվի կաբինետային սիստեմով, բայց տրահատերությունները մենք իմացանք, տեսանք, որ դասարանից դասարան տեղափոխվելու ժամանակ աշակերտների կողմից ու գույքի փչացման, կոտրման, ջարդման դեպքեր ավելի շատ էին արձանագրվում, հիմա կարելի ասել առանձին ժամեր, օրինակ ասենք ունենք ինֆորմատիկայի կաբինետ, ճիշտ է, գրանցումը որպես 6 գործող համակարգիչ, բայց դրանից ընդամենը 2 հատնն, որ նորան 2 տարի առաջ ենք ստացալ այդ համակարգիչները, և կահավորված է ՆԶՊ-ի կաբինետը, և ՆԶՊ-ի ժամերն ենք այդտեղ անցկացնում։ Իհարկե մյուս կաբինետներում կան, շատ քիչ կան դիտողական պարագաները։ Ամենալավ խաղացողն ով է։ Ես։ Ընկերներդ ընդունում են քո այսպես միշտ հաղթելու հանգամանքը։ Մեր դասանն ալի ինքը լավ խաղում։ Ես նա ինքը խաղանքրա, մհը դե տարա, մհը դե ենք խաղանում, ինքնա ինքն ու նրա խաղանես, ինքը հալա խաղարաշտելա, մենք ինքնա ինքն ու խաղանում։ Իսկ երբ արդեն հաղթանակը տանեք, մրցանակ ունեք, թե ընկերական եք խաղում։ Ընկերական։ Ինչ երազանք ունի։ Ունի մեջ։ Ընդհանրապես երազանք չունես։ Չէ։ Լավ, իսկ ցանկություն գոնե ունես, նպատակ։ Ես
իսկ այստեղ դպրոցի բակում ավակսելուն նապագա շախմատիստի մասին է հոգտանում։ Դպրոցի հոգսը պիտի քաշիկ դե մեր խոյիկ նարը պիտի մտածինք վեր ապահովնի, տակնի, հիվանդություն չնի, հասը հայտանոցը, ստղալի մոտիկ, ստո ջարդում ենք տանում ենք դթուպանում, ընդղանը տանում ենք պիչերը։ Բարև ձեզ, ինչպես եք, այս սուրտ եղանակին, որտեղ եք գնում, որտեղ եք… Դպրոցից տուն եմ գալիս, ինչ պատմեմ գյուղի մասին, բարձր լեռնային դիրքում գտնվող գյուղի մասին, ինչ կարելի ասել, վատ ճանապարհներ, դիմանում ենք, ինչ անենք։ Գյուղ տանող և գյուղամիջյան ճանապարհների խնդրի մասին բոլորն են նշում, սա գյուղացու թիվ մեկ մտահոգությունն է։ Բացի գյուղամիջյան ճանապարհներից ընդհանրապես ընդհանուր մայրուղուց մինչև գյուղը 5 կիլոմետր տարածք, այսօրվա դրությամբ շատ անտանելի վիճակ է, բավականամի թեթևակիցություն, հավանականակապը կկտրվի շրջենտրոնի և մայրաքաղաքի հետ։ Հարցով դիմել ենք թե գրավոր, թե բանավոր, մեր ղեկավարությանը, կառավարությանը, բայց էլ հույս են տալիս, որ նոր դարում շրջվարձակազմին տեխնիկա կտրամադրեն ճանշին բաժնից, մի մասը երեմի մասնաճյուղը կլինի շրջանում, հույս են տալիս, որ այդ ժամանակ կնորոգվի։ Գումարած դրան, ինչպես շատ գյուղերում մերն էլ շատ խնդիրներ է ունեցել, փառք Աստծո որոշակի խնդիրներ լուծվել է, երկար 12 տարիներ, որ գյուղը խմելու ջուր չի ունեցել, այժմ փառք Աստծո այդ խմելու ջուրը ապահովեցին, դրան էլ ունի էլի ինչ-որ մի թերություններ, եթե կարելի է ձևի ասած, այն ակունքը, որտեղից ջուրը հավաքում են ջրամբարը, որտեղից բաժանում է գյուղին, այդ ակունքը այս տարվա ամռանը բարակել է, երաշտի պատճառով ջուրը քիչ է եղել, մատակարարում են ջուրը հիմնականում 3 օրը 1 օրեկան, այդ 3 օրից 1 3 ժամով, բայց մզուն ենք ուրիշ աղբյուր, ընդամենը ջրամբարից հեռու մի 400-500 մետրի վրա, եթե կառավարությունը այդ ծախսերը իր վրա վերցնի և տրամադրի համապատասխան գումար, այն աղբյուրը տեղափոխեն ջրամբարը, որտեղից սնվում է գյուղը, կբավարի այդ հարցը ևս։ Եթե մուշկապատում ես, ուրեմն ինչպես գյուղում են ասում, մշկպտեցու տանն ես։ Իսկ սա ենթադրում է արցախյան հյուրընկալության ամենախայտաբղետ երանգները։ Այս ցուրտ եղանակին, երբ գյուղում ցեղ ու մշկապատում էլ արդեն ամպնի չել է, եկեք տեսնենք գյուղացիները տանն ինչով են զբաղվում։ Գյուղում այսպես է, դուր փակել չկա, ինչ ունեն, բաց է բաց։ Իդեպ, եկեք փորձենք նաև մուշկապատի ընկույզը, ասում են կարտոֆիլը համար առաջին տեղում է, ես լավ չեր։ Սա ոչ ինչ։ Այ, սա կարելի է համարել գյուղում ազատություն, երբ ոչ դուր ես պակում, ունեցած չունեցածը դրսում, հյուրականչուր ծանկացող երբ կարող է գալ այստեղից ընկույզը համտեսին, ունիսկ մուրջն է կողքին, որպեսի հենց կոտրելու առումով էլ նեղություն չքաշես։ Բարև ձեզ, հյուրեր ընդունում եք։ Խեչենք ընդունում։ Ինչով էիք զբաղված այս ցուրտ եղանակին։ Մենք ասում ենք գյուղում ցուրտ է, տուն գանք տեսնենք տանն ինչով են զբաղվում։ Տանը դե զբաղվում ենք ախր էս հայաթով վարում ենք, ցանում ենք, ինչ որ կարողանում ենք։ Այս ցեխին էլ։ Ցեխը ինչ է, ցեխը լե կողքին տան մանցակեն։ Ցեխը ինչ անեն։ Դե մտեք տուն, ինչ ասեմ ես, դե մենք հասնում ենք այստեղ չի, որ ասեմ։ Բայց ոչինչ, որ մենք չհանենք։ Հա, ոչ չա։ Միրքը ձեր այգունն է։ Հա, միրքը մեր այգանը։ Լավ բանջարանոց այգի ունեք։ Այգի մեծ այգի է, ոչ չլի, բանջարանոցն էլի վատ չի, կարտոֆիլը լավ կարտոֆիլ է լինում, ուրիշ… Արդեն լսել ենք, իմիջալոց գյուղում առաջինը հենց դա են նշում, որ լավ կարտոֆիլ եք ունենում։ Հա, լավ կարտոֆիլ է լինում, մեծ-մեծ, վաճառում ենք,
փոխում ենք ծորնով, գարով, տենց առանձին ինչ ասեմ։ Մինչ զրուցում ենք, աչքի ծայրով հին տաշտը նկատեցի, որ հաց են հնցում։ Օգտագործում եք մինչ այսօր։ Օգտագործում ենք, հա, թոն իրեն ունենք, հաց ենք թխում, այստեղ պատրաստել եմ բոլորը։ Ինչ որ ցանկանաս կատարում եմ, հատե այդ ես եմ հիմնել, պատտունում եմ, այդ լուսամուտներ դնում եմ, ինչ որ կարողանում եմ անում եմ, էլի ձեռուքս ինչ որ գալիս է։ Եկեք լի հրազդան խեղը վնկացա։ Հա, այն այդ պիչ դրած, անդի եք պիչ ինչ դինաստեմ, ինչ ասիմ։ Իս դուք? Այս է հասաստը կնստեմ։ Գյուղը մեծ գյուղ է, հնարավորություններն ինչպիսին են, կպատմեք։ Հնարավորությունը, եթե աշխատես, ամեն ինչն էլ կա։ Եթե չաշխատես, որտե՞ս պիտի լինի։ Հիմիկվա երիտասարդությունը հիմնականում։ Ասմա պիտի մի միլիոնը մինորը աշխատինք։ Բայց դա պիտիս աշխատել, շտղա պիտի լինի, պիտի կրտնքես, շարվես, որ աշխատես։ Բայց միկվա ջահելնել, ասմա չէ, պիտի լավ օդիմ, լավ խմիմ, լավ շորկյամ, բայց թայց շտղա կնի, դա ես կարեմ չունեմ։ Իս դուք ինչպես է կարծում, թե կուզ գյուղի երիտասարդը, ինչպես պիտի ապրի, ինչպես պիտի վաստակի։ Գյուղի երիտասարդը պիտի աշխատի, որ վաստակի, որ չաշխատի, որտեղ ես պիտի վաստակի։ Այ հաճախ ասում են աշխատելու տեղ չկա։ Աշխատելու տեղ չկա, մի 10-20 կոպահի, այդ աշխատանք չի, այդ ամենաս լավ աշխատանքն է, բան իրը ծախիր, յուղը ծախիր, կաթը ծախիր, բոլորն էլ աշխատանք։ Շենը ամենադիժ տեղն է, գլուխը դինջ ապրե, եթե ուզիս աշխատիս, շենին նման կյանք չկա, օտելը խմելն էլ լիգենա, չկան այսիս։ Խոսելում համեստ են, գյուղացու աշխատանքի արդյունքի վկայողը ամբարն է։ Ստե մեր թուր ուննա, համել ծմրնվա, շողով ուրա, տեստեն է պահմանք, ստե հաց թխումանք, մկնմանք, Բա ես արդեն պատկերացրեցի այդ երանելի պահը, խոնրից հանած տակ-տակ հացն ու ընկույզը։ Հա, ժողովուրդը շատ կա, եթե ցանկանաք, պաշալստա։ Վարգույներով ներկված դարպասներով տունն իսկույն քեզ է կանչում, իսկ ցուրտ եղանակին այդ գայթակղությանը դիմանալը հավատացեք հեշտ չէ։ Բարև ձեզ։ Բարև։ Պոշիտները հանում ենք այստեղ։ Դա ցուրտի է, մեր ցեղն ալի ուրիշ տարածքերան, ուրիշ գողես չի։ Օյ։ Ինչ լավ տաք է։ Բարև ձեզ։ Տելևիզոր ա։ Բայց մոտտեղ անիմ չի։ Ոնցըք։ Քաշամիտ չոտա, ոչ լեղում հալը։ Լավ ըգ։ Սախ սլմատըմ լի։ Դրան այրը լավ է։ Մեն իշտի նստի է, լավ չնի։ Վեշ պինությունում ում, վեշ պինեն անեմ կլխավր չորտամ։ Լասման մամա նստի, նստացին չուկը արա։ Դե անեմ լի լի ասիսնի կակուրկուտանի։ Հա, պենը մարալ ախրը հատատի։ Իմանում չել խորասանա, կտելը իմանում։ Այ խորաստան, խորաստան, պարսկական քաղաքուանում այե, իմ բաբու ատիրել է իմ հերաստանը, ասալ ասիպ տակը սանմըտ խորաստանում տինում, կտրու է նա։ Իսկ կորկոտի եղանակ է, դուրսը ցուրտ, ներսը տակ։ Կուրկուտ ընկանում, փոխինդ ընկանում։ Նախանձելի միջազնային հարաբերություններ ունեն մուշկապացիները։ Հարսը գոհ է կիսուրից, կիսուրը հարսից, գյուղացիները գյուղապետից, ու այսպես երկար կարելի է թվարկել։ Տամ ջահիլն լոխենին են պեն պոլկումը, աստեղ լոխ մեծ հասակնին են։ Լևոն, ախրը գյուղապետը շատ լևը, հավանում, լև տղայը, օգնում ալի ախրը։ Հու էլ հինչ ասմա անմա, արդերի վարը մն, ախրի կյում է գենմ լի,
Asma pene traktor pene ra pyjuma lo lap lep tagaya. Şat havanım leve. Amma hiç çev leve. Jogurtu musun zeşenin? Ne yakın jogurtu ne ekar havu çortam ama güyen çete aporumun. Orjonan yekalan total kel al khmal pahiche en chin kel chinil shat al lev ha mechki ndi pinch sana me ortkan ton nimnis riske tsanam en chana ta khatin tsatra ne he de me gudum min chana en chana harustan o vel harusta tia Բոլորն էլ իրանց հավաքնենքով աշխատում մեր գյուղացիք հիմնականում, ենքան էլ շատ ագա ժողովուրդ չեն, ենքան որ յուրաքանչյուրը կարողանա ընտանիքը իր երեխաներին ապահով պահի, փառք Աստծո, այդ ձև ելկա, գյուղում չկա որ ընտանիք չկա, նորմալ էլի, ոչ շատ հարուստներ ունենք, ոչ էլ շատ չկավորներ ունենք. Կարտոֆիլ, հնդկահավ, մուշկ, ծաղկիս թեյ, սրանք մուշկապատի բրենդային ապրանքներն են։ Եթե ուզում եք Ամանորի նախաշեմին հնդկահավ ձեռք բերել, ուրեմն եկեք մուշկապատ։